ամուլ սարի հանքի շահագործմանը։ Այդ ինչը։ Հանքա։ Ումա ծերնտու այդ հարցը միշտ տվեք, ումա ու կեղտը էլմա ջրի երես, ումա ծերնտու։ Ումա ծերնը, ժողորդին, թե ինչ-որ մեկին անհատների։ Չեք կարծում, որ պետությանը ձեռնտույա, որև իսկ հանքը շահագործելա։ Ինչի համար, որ այդ թույնը գալացվի գետերը ժողովուրդը կոտորվեն, ու պետություն ասած ո՞ւմ նկատի ունեք։ Ինձ ժողովուրդն ա պետությունը, ժողովուրդն էլ բարձր սարից թքած ունի այն 30 տարվա իշխանավորներին ու այս թազեքին էլ դրանց հավաքել ա պետք, պապս ասում էր Անդրանիկի զինվորնը եղե։ Դրանց գյուլն էլ ա ափսոս, պտի վառես, էլ մի հատ Պակայանի վրացական կինո կար, է, որ թաղում էին, հանում բերում, թաղում էին, ասում է սրանք չտի մտեն հողը, որ ծիլ չտա, սրանց նմանները նորից չծնվեն։ Իմացաք, այմը հասկացեք, ումա ձեռնտու, ում էր ձեռնտու են Կարեն Թեմիրճյանն ու Վազգենի Սպանին, ում էր ձեռնտու, որ հաջորդներ եկան իշխան, ումա ձեռնտու, որ Նիկոլը մնա իշխանության, Սերժին ու Քոչարյանին, Լևոն մեր, որ իրանց կապիտություններ անելով, բռնում, բաստողել եւ այլն։ Ու սրանց թայֆեքին, սաղին, որ նորից եմ կրկնում, վառելա պետ, նոր ջահերները գան, ովքեր հայրենասեր ուշ, ոնց որ ասած իշխանության աթոռի համար տարբեր բաներ չեն անում, միայն մարդասիրական եւ ժողովրդասիրական, ազգասիրական բաներ են։